Ուրեմն տեսեք, առաջին հերթին ես չեմ պնդել, որ իրենք ունեն հոգեկան հիվանդություններ։ Ես հայտնել եմ կասկածներ, լինելով մասնագիտության բժիշկ և տեսնելով մի շարք, ուրեմն, կլինիկական նշաններ։ Եվ ես պահանջ եմ ներկայացրել, որպեսի այս մարդիկ, ուրեմն, անցնեն հետազոտություն։ Եվ այսօր ես այո կարող եմ անդրադառնալ դրան, ընդ որում շատ հետաքրքիր փաստեր կարող եմ ներկայացնել, սրանք կլինիկական նշաններ են։ Եվ խոսակցությունները տարածված են հանրային տիրույթում, տարածված են համացանցում, իսկ երբ որ խոսակցությունները տարածված են և դու որևէ արձագանք չես տալիս, ապա հիմք է դա հանդիսանում մեր կասկածները ավելի խորացնելու։ Օրինակ, ուրեմն կոնկրետ նշեմ, այս թվականի հունիսի 12-ին ես դիմում էի ներկայացրել Արաբկիրի ոստիկանության բաժին հետևյալ բովանդակությամբ։ Ես մոտեցա եւ իրենց ասացի, որ համացանցով մի քաղաքացի սպառնալիքներ է հնչեցնում, այդ թվում նաեւ իմ հասցեին, որի արդյունքում ես վախենում եմ հագնել սև զգեստ։ Երբ որ ինձ հարցեցին ով է այդ քաղաքացին, ես հայտարարեցի, որ դա Նիկոլ Փաշինյանն է, ով սպառնում է սևազգեստներին ասֆալտին փռել, պատերով տալ եւ այլն։ Հիմա ես վախենում եմ, որ ինձ կարող է սևազգեստ հագնեմ եւ ինձ կարող է պատերով տալ։ Հիմա այդ մարդը արել է այդ հայտարարությունը, սպառնալիքները հնչեցրել է։ Այո, հնչեցրել է, որևէ մեկը չի կարող դա մերժել։ Հաջորդ օրինակ փաստը, հա, զինծառայողված զինծառայողների ծնողների հետ հանդիպում է։ Այս մարդիկ ներկայացնում են իրենց խնդիրները, բայց Նիկոլ Փաշինյանը ինչ է հայտարարում։ Սկսում է խոսել ասֆալտի վերանորոգման մասին։ Արդյոք սա նորմալ է, հա, սա կլինիկական հերթական նշանն է։ Հաջորդը, մարդը իր առանձնատունը 2 միլիոն դոլարով վերա հիմնանորոգում է, ինչ որ բերում խունկ վառել է տալիս եւ այլն։ Ոչ, ես իրեն չեմ հավատում։ Ես հավատում եմ փաստերին, իսկ իր ասած ցանկացած խոսք սուտ է։ Հիմա ես եմ, դա իմ գնահատականն է, որ սուտ է։ Ուրեմն այս մարդը 2 միլիոն ծախսում է, բացի այդ մի շարք առանձնատներից ընդհանրը 2-ն է զբաղեցնում, ինքը եւ Արադ Միրզոյանը, բայց օրինակ ավտոմեքենայում բնակվող, հա, ընտանիքին որևէ տարածք չի տրամադրում ապրելու համար։ Չի մտածում այս մարդիկ որտեղ են լողանում, հա, 3 հոգով 50 օր ապրում են մեքենայի մեջ։ Այս մարդիկ որտեղ են սնվում, որտեղ են զուգարան գնում։ Մարդ պետք է ադեկվատ պարզապես չլինի, իսկ մարդ պետք է լինի ինչ որ հոգեկան, չգիտեմ, ինչ վիճակում, որպիսի ինքը ափրցփր ծախսի, բայց օրինակ նման խնդիրներին լուծում չտա։ Թող տանի իր կողքի տանը ապրել տա, թող տանի իր տանը ապրեն, վատ բան կանի, կարող է ասենք վատ բան ենք։ Հաջորդը ունի մանյա, հա, ուղղ եթերում ուտում է և նկարվում է, սոված երկրում, որտեղ մի միլիոնից ավել մենք աղքատ ունենք, հա, և ամեն երրորդ երեխան սոված է գնում քնելու, մարդիկ ուտելու հաց չունեն, 4 հացը թրջում են, ուտում են, կամ չգիտեմ, աղբամաների կողքը մենք, մյուսները ուտելիք են գնում, հաց են գնում, որ սոված մարդիկ գան տանեն, կարողանան իրենց երեխաներին կյանքը, այս մարդը նկարվում է, դա ինչ-որ մանյակալ վիճակ է արդեն, որ նույնպես համարվում է հոգեկան շաղում, և դնում է, ցուցադրում է, թե ինչպես քյալակ երավ, կամ չգիտեմ, թթու լավաշ կերավ։ Հաջորդը, մարդը կոնկրետ իրականացնում է սատանիզմի քարոզ, հա, այսինքն ծաղրում է, ինչ որ ասում է սատանիստներ եւ սատանաներ չկան, դրանով իրականացնելով սատանիզմի քարոզ։ Ուրեմն բացի այդ, ես այս մասին, գիտեք, էթիկայի եւ դեոնտոլոգիայի բժշկական բարոյագիտության տեսանկյունից չէի խոսի, եթե մի մոտ 2 շաբաթ առաջ, ուրեմն հանրայինի եթերով առողջապահության նախարարության աթոռին նշանակված Արսեն Թորոսյանը նմանատիպ ուրեմն հայտարարություն չաներ Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի հետ կապված։ Ես ինչու եմ սա ասում, հա, Վիտալի Բալասանյանը իր կյանքը, իր ընտանիքի կյանքը ամենը դրել է մյուս հերոսների հետ միաժամանակ, որպեսզի Արսեն Թորոսյանը խաղաղ մանկություն ունենա, որպեսզի Արսեն Թորոսյանի հայրը լավ իրեն կարողանա պահել։ Ու այսօր ինչ որ մի հատ մարդ, ով որ փախել է բանակից, հա, ես դա համարում փախուստ, եթե մարդ չի ծառայել, փախել է բանակից, այսօր ամբողջ օրը գործողումների մեջ է, ուրեմն իր առողջական վիճակը ներում է, չէ՞, որ ինքը բուժկետում նստեր, զինվորների ջերմությունը չափեր, մի երկու հատ էլ անալգին տար, ուրեմն ինքը փախել է բանակից։ Հիմա եթե մարդ դասալիք է հանդիսանում, հա, որի միջայլոց սրա հետ կապված ես դիմում եմ ներկայացնել համապատասխան կառույցներին, ու ազգային հերոսին ասում է հոգեկան հիվանդ և ուղարկում է հոգեբուժարան հետազոտման, առ
пастер ներկայացնում, հիմա ես пастер ներկայացնելով չեմ անվանում հոգեկան հիվանդներ, չէ, թող հանկարծ իմ բարերը չկարչեն, ես կասկածներ եմ ներկայացնում, որ այս մարդիկ ունեն խնդիր հոգեկան հիվանդության հետ կապված խնդիր, եւ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հետ կապված կոնկրետ пастер ներկայացրեցի, հիմա ես նաև ունեմ տեղեկատվություն, որ Արսեն Թորոսյանը իմ պահանջից հետո, որ հետազոտման ենթարկի Նիկոլ Փաշինյանին, մտել է Նիկոլ Փաշինյանի մոտ և ասել է, որ այսպիսի բաներ կան։ Բայց քանի որ ես գտնում եմ, որ Արսեն Թորոսյանը հիմա լրիվ ուրիշ ուղղությամբ է զբաղված, հա, ոչ թե մեր պետական առողջապահական համակարգով, ինքս եմ ձեռնարկել քայլեր և հարցումներ եմ հղել արտերկրում գտնվող մի շարք հոգեբուժական կլինիկաներ պարզելու համար, թե արդյոք նրանք կարող են ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հետազոտման և անհրաժեշտության դեպքում բուժման և ժնան այդ հետազոտությունը և բուժումը, և մոտակա օրերին մենք ունենանք պատասխան։ Բացի այդ, մոտակա ժամանակաշրջանում նախատեսվում է դրամահավաք, ինչպես որ բավականին սիրուն ձևով իրենք դրամահավաք արեցին Սերժին ուղարկելու թոշակի, մենք էլ դրամահավաք կկազմակերպենք Նիկոլ Փաշինյանին արտերկրի որևէ էլիտար հոգեբուժական կլինիկա ուղարկելու հետազոտման անհրաժեշտության դեպքում բուժման, իսկ եթե բուժման կարիք չունենա, ապա խնդիր չկա։